Արցախի թեմի առաջնորդանից Սուրբ Աստվածածին մայր տաճարում հայարակելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի ձեռամբ կատարվել է հանրապետական մաղթանք, բանակն այն հիմքն է, որի վրա կառուցվեց հայոց պետությունը, ասել է թեմակալ առաջնորդը։ Նորից ոտքի են կանգնելու, հաստատ եմ ասում տղաներ, ոտքի են կանգնելու և իրապես կերտելու ենք մեր պետականությունը, որ պիտի դառնա հզոր, աննկուն, ախոցելի, իշնորի ձեզ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և հայրենյաց պաշտպանի օրը մի խումբ ազատամարտիկներ Արայիկ Հարությունյանի հրամանագրով արժանացել են պետական պարգևների։ Մենք պետք է արժևորենք մեր անցած ճանապարհը, գնահատենք մեր հայրենակիցներին և կառուցենք այնպիսի երկիր, որտեղ ապրելը լինի պատվաբեր։ Եթե մենք սա անենք, մենք հնարավորություն ենք ունենալու ապագայում հաղթելու։ Դա պարտադիր չէ, որ պատերազմ լինի։ Հաղթել չի նշանակում միայն պատերազմով։ Արցախում ասում են շնորհիվ բացականների ու գնում են օրվա արթիվ առաջինը բացականներին շնորհավորելու։ Վաղ առավոտից մարդաշատ էր Ստեփանակերտի եղբայրական գերեզմանոցը։ Միասին միասնական ժողովրդի հետ միասին վերականգնենք մեր բանակի հզորությունը, համոզված եմ, որ դա մեզ հաջողվելու է, որովհետև մենք այլընտրանք չունենք ուժեղ լինելուց բացի։ Այս համոզմունքով էլ հազարավոր արցախցիներ այսօր շտապել են Խոնարհումի եղբայրական գերեզմանոցը, մարդաշատ էր վաղ առավոտից մինչև ուշ երեկո։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, ժամը լրատվական